Սոֆյան եթե ինձ մերժեց, նոր դու հայտնվի։ Սոֆյան քո համար շահավիտ տիկնիկ չի, ոչ էլ անտերա, որ շանտաժանես։ Պաստորեն, մայրը իմ թշնամիների ընտանիքից է։ Ես էլ դրա մեջ, որ խորանում եմ, կժվնում։ Կամ իրար դեպքում, կամ դու չես մտնում տատի։ Լոլան Լուիզի աղջիկը չի։ Արգելում էր իմ Լոլայի հանդիպումը։ Վախենում էր, որ ես բերանս կբացեմ։ Հորդ գործնելու վտանգ է։ Լավ էլի բա։ Ադի։ Միայն թե չասես, որ մորս գործել ենք, դու եկել ես անձամբ էլ լուրի ինձ հայտնելու։ Քերի։ Կարող ես ավելի շատ ուշադրությունից տալ, որ ես չմտածեմ կողմնակից բաղութերի մասին։ Եթե չեք ուզում մի պատմեք։ Լինապ կասեմ, ապրել եմ Լոլայի համար։ Տղան ինձ պարացրեց, աղջիկն էլ ուզում է հորս պարացնի։ Թաթուլի աղջիկն է, ճիշտ եմ, չէ՞։ Ես ուզում եմ, որ նա այլևս ազատության մեջ չլինի։ Բայց մի պայմանով, դուք ինձ պիտի օգնեք։ Նրան հատիկ, այսօր Armenia TV-ի եթերում։